Իրավաբանության դատարանը նախագահության դատավոր Մանգյանի քարտուղարությամբ Մանգարյանի, մասնակցությամբ Մեղադրո Հովյանի, Հանրային Պաշտպան Հակոբյանի, բռնված դատական նիստերում քննելով քրեական գործտես Մեղադրանքի Լիանա Գուրգենի Սարգսյանի Հայաստանի Հանրապետության քրեական զինքի 20-րդ հոդվածի առաջին մասով ուղղված Լիանա Գուրգենի Սարգսյանի մեղավոր ճանաչել Հայաստանի Հանրապետության քրեական զինքի 239-րդ հոդվածի առաջին մասով նախատեսված հանցագործության կատարման մեջ Եվ նրա նկատմամբ պատիժ նշանակել Կուգանք Հայաստանի Հանրապետությունում ուսանողված նվազագույն աշխատավարձի իսնապատիկի 50,000 Հայաստանի Հանրապետության դրամիջոցով։ Լիանա Սարգսյանի նկատմամբ ուտելած պահպանման միջոցը չեռանալու մասին ստորագրությունը թողնել անփոփոխ մինչև դատավճիռ օրինականության մեջ մտնելը։ Դատավճիռը կարող է բողոքարկվել Հայաստանի Հանրապետության վերակրիչ քրեական դատարան հրապարակվելու օրվանից հետո մի քանի ժամկետում։